Ձեզ եմ խնդրում լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Կորոնավիրուսը մի կողմ, իսկ քաղաքական գրքերը թեժանում են։ Զոքանչի դաստիարակած փեսան ակտիվացել է, իսկ ժողովուրդը չի մոռացել, ինչպես Ռիտան Միքայել Մինասյանին ակսորեց Հայաստանից։ Եվ ինչու։ 4.am-ը գրում է էլիտա ասելով հայրիկիտ ու աներ հայրիկիտ էլ է սինիկատի ունեցել։ Ժողովրդի հետ միասին նույն որոշումը պետք է կայացնեն երկրի էլիտաները։ Եկել է կոնկրետ որոշումների եւ մեծ միավորման ժամանակը։ Մեկ նարկը տրված է։ Սա մի հատված էր Միքայել Մինասյանի երկարաշունչ գրառումից։ Չի, մեկը հարցնի, երիտասարդ էլիտաներ ասելով հոսրանցել նկատի չես ունեցել։ Կարող է էլիտա ասելով նկատի ունես յուրացումների մեջ մեղադրվող հորդ, որը մի քանի միլիարդ դրամ է գրպանել։ Կարող էլիտա ասելով նկատի ունես Խնամի Ֆրանկլին Գոնսալեսին, որը գողացել էր Սարյանի կտավները։ Կարող է էլիտա ասելով նկատի ունես Աննե Հայրիկիդ, որը հյուրացրել է Գյուղացիների դիզվառելիքը։ Կարող է էլիտա ասելով նկատի ես ունեցել Մեկ այլ Խնամուկ Լևոն Սարկսյանին, որն ապորինի հարստացել է մեծadrankով գտնվող է փախոստի մեջ։ Կարող է էլիտա ասելով նկատի ես ունեցել Գագիկ Խաչատրյանին, որի վերաբերյալ քրեական գործերի քանակը հավասար է արտասահմանում գտնվող նրա Խանակին կարողի նկատի ես ունեցել Ռոբերտ Քոչարյանին որ նոր ու մեջ գնում է վիրահատության միայն թե հետաձգի մարտի 1-ի դատավարությունը կարող է Աշոտյանն էլ էլիտա որը վարորդի հետ 9 միլիոն դրամ էր գրպանել կարող է էլիտա ասելով նկատի ես ունեցել Տարոն Մարկարյանին որն իր պաշտոնավարման ժամանակաշրջանում այնքան էլիտար շենքեր է ձերկ բերել որ քեզ թվացել է թե նա էլիտա է կարող է էլիտա ասելով նկատի ես ունեցել Մանվել Գրիգորյանին որը յուրացրել էր Բանակի Տուշոնկան Կարող է Քո ու Կադիրովի պրոթեժենը արդեն էլիտա դարձել։ Նրա դեպքում էլ էլիտան կարող է համարվել միայն կնոջ էլիտար մանկապարտեզը։ Էլիտան չի անգամ նախaverչին պրոյեկտը դասիկ քաղաքական գործիչը խճճվել է երրորդ ճանապարին եւ մեկը լինի իրեն ֆրկի, այնպես որ նրա վրա հույս չդնես։ Կարող է էլիտա ասելով նկատի ունես իդիոթների միավորումը, ի դեմս Վերնատան։ Իմացի, նրանք վաղուց բանի պետք չեն։ Կմսխեն ֆինանսները դիմաց փոխատուցում զավեշտալի հայտարարություններով։ Կարող է 엘իտա ասելով նկատի ունես adekvatներին, որոնք կարող են համարվել թո ամենա հաջողակ նախագիծը։ Կարող է 엘իտա ասելով նկատի ունես Armenia TV-ի դերասաններին, որոնք փորձում են սոցիալական ցանցերում քես գովել, բայց այնքան անշնորհք են, որ ավելի ված բան է դուրս գալիս։ Եթե իրենց էս նկատի ունեցել 엘իտա ասելով, ապա խմբագրելով հայտնի կոճը ճիշտ կան է իր վերջում գրել։ Հանցագործներ բոլոր տեսակի միավորվեք։ Շոու է։ Մի քանի ամսից միշիկը կհիվանդանա կը միջնորդեն որ գնա Վատիկանում բուժվի, նայել կգնա ու ել հետ չի գա։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը փողերի լվացման եւ ապօրինի հարստացման հատկանիչներով քրեական գործ է հարուցել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի նկատմամբ եւ նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Այս տեղեկությունը հաստատել է Միքայել Մինասյանի փաստաբան Ամրամ Մակինյանը։ Մինասյանը հետախոզման մեջ է։ Ապորինի հարստանալու մեğադրանքը վերաբերվում է հայտարարագրին։ Դեսպան եղած ժամանակ Միքայել Մինասյանին պատկանող բաշնեմասերի վաճառքից գոյացած եկամուտը ավելի քիչ է եղել, քան հայտարարագրվել է։ Իսկ հայտարարագրվել է ավելի մեծ գումար։ Մինասյանի փաստաբանը դա որակել է որպես տեխնիկական սխալ՝ վրիպակ իրավապաշտպանները, փաստաբանները, սակայն որևէ լուրջ սпасելիք չունեն այս հերթական աղմկահարույց քրեական գործից, հաշվի առնելով մինչ այս հարուցված քրեական գործերի ճակատագիրը։ Ես որևէ դատողություն եւ գնահատական տալ չեմ կարող։ Պետք է սպասենք նախաքննության ընթացքին, քննության ավարտին, քանի որ կարևորը ոչ միայն սկիզբն է, այլ այն թե ինչ որակին նախաքննությունը ընդնում։ Կիևիինչպես է գործը գնում դատարան եւ կայացվում վերջնական դատական ակտը, բայց այն որ այդ անձի հետ կապված ծավալները անհամեմատ մեծ են եւ դրա մասին բազмиից հրաապարակումներ ելղել են, դա փաստ է։ Մասնավորապես, Ձորագետ Հեկի հետ կապված պատմությունը, որը շատ ավելի հեշտ ուսումնասիրվող թեմա էր։ Հեղափոխությունից հետո մնում էր հետքի բոլոր հրաապարակումները իմի բերել եւ այնտեղ բացահայտված փաստերի եւ հարցադրումների հիմնանվրա քննություններ սկսել։ Բայց հեղափոխությունից միայն երկու տարի ենք մենք ականատես լինում ինչ որ գործի առաջին լրատվականի հետ զրույցում ասաց իրավապաշտպան Արթուր Սակունցը բացի վերենշվածից իրավապաշտպանի խոսքերով քանի դեռ դատա իրավական համակարգում իրական վեթինգ չիրականացվել չի որակական մասնագիտական առումով փոփոխություններ չեն եղել եւ դատա իրավական համակարգում շարունակում է մնալ մարդիկ որոնք ժամանակին այլ հը հանգներ են կատարել եւ շարունակում են դտվեն այլ հը հանգների դրամաբանության շրջանակում Ապա նման հանցակազմերով մեծադրանքներով գործերի քննությունից լուրջ արդյունք ականկալելը շատ դժվար է։ Այդ համակարգերում արդեն օրինաչափություն է, դանդաղկոտություն է, անարդյունավետություն է եւ անօրոշություն է։ Մյուս կողմից էլ Սերգեյ Սարկսյանը միշտ ասում էր, որ թղթի վրա ամեն ինչ ճիշտ է։ Դրանք թալանը այդքան པարզ մեթոդներով չեն իրականացրել եւ հիմա ակն հայտ է, որ պետք է ջանք գործադրել, ուղեղներ աշխատեցնել, որևէ նման հնչեղ գործով քննություն իրականացնելis։ Այս մասով իհարկե խնդիրներ ունենք։ Խնդիրներ ունենք քննիչների մասնագիտական ворակների, մասնագիտական կարողությունների հետ կապված։ Դրա թիվը մեկ պատասխանատուն է իշխանությունն է, բայց մի բան ակն հայտ է, որ որևէ անօրինական գործողություն իրականացնելիս անհնար է, որ հետքեր մնացած չլինեն։ Հետևաբար պետք է աշխատել, նկատեց Սակունցը։ Իրավապաշտպան Մարինա Պողոսյանը եւս սпасելիք ճունի Միքայել Մինասյանի վերաբերյալ բավական լուրջ մեղադրանքներով հարուցված քրեական գործից նա са հերթական շոուն է համարում, որը կար ժամանակած կավարտվի։ Եթե խոսք է գնում հայտարարագրում անճշտություն լինելու մասին, ապա մենք ունենք նման դեպք գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հետ կապված։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը վարույթ հարուցեց, բայց վերջում ասացին, որ ժամկետն անցել է, վարույթը կարջեցին ու ամեն ինչ անցավ գնաց։ Սա արդենան լուրջ է։ Սա ինձ արդեն ներկայացում է հիշեցնում առանց հանդիսատեսի, ասաց Պողոսյանը հավելելով։ Սերս Սարգսյանի եւ Միքայել Մինասյանի ընտանիքը ամբողջ պետությանն է դիรัցել։ Այդ ցեղախումբը եղել է մարտի 1-ի շահարուն եւ հիմա նման հոդվածներով քրեական գործ հարուցել է։ Ծիծաղելի է, քանի որ բոլորս էլ արդեն գիտենք, որ մի քանի ամիս անց այդ գործը կարճելու են եւ ասեն վաղեմության ժանկետ անցել է, հանցակազմ չկա, ապա ծույցները անբավարար են։ Լրիվ շոու է։ Ես որևէ հույս չունեմ նաև այս քրեական գործից։ Մենք խոսում ենք Սերս Սարգսյանի Փեսայի մասին։ Եթե Սերս Սարգսյանի վերաբերյալ քրեական գործ է հարուցվում Մանըր Մունըր Չարաշահման համար, ապա Փեսայի մասով էլ լուրջ բան չկա։ Եթե ինչ-որ լուրջ բան էլ լինի, ապա Հանկարծ Միշիկը կգի հիվանդանա, цаրիներով կպարքի հիվանդանոց, հետո փաստաբանը կմիջնորդի, որ Միշիկը գնա Վատիկանում բուժվելու։ Դա տարանն էլ թույլ կտա։ Նա էլ կգնա ու այլևս հետ չի գա։ Ինչպես մնացած բոլոր քրեական գործերով չեմ զլանում եւ նորից կրկնում եմ այս ամենը շոու է։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի քնչական վարչությունում իրականացվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձերբերված բավարար տվյալների հիման վրա 2020 թվականի մարտի եւ ապրիլի ամիսներին հարուցվել են քրեական գործեր Սուրբ Պաթոռում։ Հայաստանի Հանրապետության նախագին դեսպան Միքայել Արայի Մինասյանի կողմից առերևույթ կատարված հանրօրեն վտանգավոր արարքների դեպքի արթիվ կատարված նախաքննության ընթացքում ձերբերված ապածույցների բավարար համակցության հիմնանը որոշում է կայացվել Միքայել Արայի Մինասյանին ՀՀ քրեական օրենսգրքի 310 կետ առաջին հոդվացի առաջին մասով 314-ի կետ 3-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, որպես մեծալդրյալ ներգրավվելու համար, քրեական գործի նախաքննությամբ հիմնավորվել է, որ Մ. Մինասյանը հանդիսանալով հանային ծառայության մասին ՀՀ օրենքով սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձ, հաշվետու ժամանակահատվածում այն է 2017-ից 18 թվականների ընթացքում մեծ ծավալների հասնող ֆինանսական միջոցների ճ압ով ավելացրել է իր գույքը որն էականորեն դերազանցել է իր օրինական եկամուտները եւ ողջամտորեն չի հիմնավորվել դրանցով այսինքն ապորինի հարստացել է բացի այդ նույն հաշվետ ու ժամանակահատվածների համար բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացված հայտարարագրերում թաքցրել է եւ չի հայտարարել հայտարարագրման ենթակա առանձնապես խոշոր չափերով գույքի մասին տվյալներ Ինչպես նաև օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերի գույք 2303/2020 թվականին որոշում է կայացվել Միքայել Մինասյանի նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին, եւ նույն օրը միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան՝ Մեղադրյալ Մինասյանի նկատմամբ կալանավորումը որպես խափաննան միջոց դիրառելու մասին։ Ռեական գործի նախաքանությունը շարունակվում է Մամինասյանի կողմից հնարավոր կատարած հանրորեն վտանգավոր այլ արարքները բացահայտելու եւ դրանց մասնակցություն ունեցած անձանց ամբողջական շրջանակա པարզելու ուղղությամբ։ Միաժամանակ ՀՀ պետական եգամուտների կոմիտեի նախաքանության վերաբերյալ տեղեկությունների հանրայնացման ուղղությամբ տևական ժամանակ դրսեւորելով զսպվածություն, ապահովելով նախաքանության գաղտնիքի խիստ ճահմանները որ դarumay zerts menal katarvogh khnchakkan yev datavarakan gortzoghutyunneri anhimn yev chpastard vazgenahatakan ner taluts